Իս պլանում ուրիշ բան կա, թե մենք մասնակցանք ձեռնոց։ Չէ, պլանում կա նաև սկոչ, սելեսկոչ, չոչ ժապավենով, սկոչ ապանում։ Այդ դրա բանով են էլ բիզնես պլանը ներկայացել ենք, հիմա երանդեղ զբաղվում է, հիմա ուզում կար Ռուսաստանի քաղաքացիներից եթե աջակցություն ստանան, իհարկե։ Ես քննարկում եմ, բայց ես ուզում եմ Սաուդիս արտադրանքն է այդ։ Դա լիզինգի ծրագրի ճափանիշներն են։ Այսինքն պետք է պարտա ծրագրերը ուղարկենք, բոլորը ուղարկենք, ոստե խնդիր այն է, պարոն Փաշին, եթե գոնե 1-2% է, էլի։ Իչ հիմա Սամարը մերտի չէ՞։ Դե Աշխատող քտի։ Մարատում բանը դարի հայտարարություն եմ տվել, որ քաղաքից բոլորը Պարու Սևակում հայտարարություն չէ։ Պարու Սևակում ամենօրեն սեպտեմբերի 1-ից աշխատություն Իրան հավաքեն խաղը հարցանացումից է տարածել։ Մեծա կողի կորպուսն էլ հավաքում, հա։ 28-ը երևի ստեղ։ Դե ոչինչ, եթե իմիջալուց ասեմ ձեզ, այդ մի քիչ ես դրա մասին շատ մտածել եմ։ Այդտեղ մի քիչ հոգեբանական պահել կա, էլի մարդը որ 30 տարի ասենք աշխատել է դաշտում, այդ էլ է բան է, այդ էլ է հոգեբանական բարիերը։ Թվում է թե հա դե գնա մի բան աշ, բայց հոգեբանական որոշակի արգել կա մարդի։ Պետք է մենք հետ քաջալեր ենք օգնել, որ մարդիկ ասենք նա ներկություն են կա։ Մարդը ինքը իր համար աշխատել է, իմ ինքը պետք է գա, արդեն պետք է ունենա բրիգադիր, պետք է ունենա ղեկավար։ Երբ ինքն է որոշել իր գրաֆիկը, արդեն տեղավորվի աշխատանքային գրաֆիկի մեջ, աշխատանքային տարբերակը։ Այսինքն այստեղ պարզ է, որ դες պետք է ալի ճիշտ է ուտում, բայց այդ մենք չենք հաշվում, թե մարդու մեջ ինչ հոգեբանական բաներ է առաջացնում, խնդիրներ է առաջացնում։ Տենց է, պետք է համբերատար, պետք է խնդրեմը արձանագրենք, բարձրաձայնենք, հա պետք է ասենք, որ տեսեք, այ այս այստեղ եկել է, մարդը գործը դրել է, հիմա գործավոր ներգրավելու խնդիր ունի։ Հա պետք է բարձրացնենք։ Իր տնտեսությունը աշխատել է 30 տարի մի տրամաբանությամբ։ Մի նոր կոմպոնենտ պետք է մտնի։ Ընտանիք էլ պետք է։ Չէ, ընտանիք էլ է նոր կոմպոնենտ։ Հասկանում եք։ Կանաց խնդիր էլ կա։ Ներեւի զանգակատան կանայք։ Կարծրատիպ էլ կա, հավաքեն, որ կանայք աշխատեն։ Գնա ամբողջ օրը չկերի։ Պետք է համբերատար աշխատել, պետք է խոսալ նրանց հետ, պետք է բացատրել, պետք է հրավիրել։ Դուք էլ ասեք, եկեք տեսեք մյուսները ո՞նց են աշխատում։ Մարդիկ իրանց աչքով տեսնեն, այսինքն դա ընդունված կուլտուրա, որ բացվում է, տուրեր են կազմակերպում, ասում են, ժողովուրդ ջան, եկեք նախ տեսեք, էդ ի՞նչ տեղ է, որտեղ եք, ո՞նց եք աշխատելու, ու՞մ եք շփվելու, որտեղ եք սնվելու, որտեղ եք ջուր խմելու, որտեղ եք սուրճ խմելու, այդ ամեն չկազմակերպման մասին։ Ես ողջունում եմ, որ այս նախաձեռնությունը, հույս ունեմ, լիզինգի ծրագիրը ներչի, մեր սուբյեկտիվ վերաբերմունքի շատ բան կախված չի, ծրագիրը հրապարակված է, դուք պետք է տեղավորվեք ծրագրին մեջ եւ համապատասխանումը հաստատում ենք ու ուրախ ենք, որ միջայլոց ասեմ, այդ պետք է խոստովանել, որ այդ լիզինգի ծրագիրը մեր ամենահաջողված ծրագրից մեկն է։ Եվ եկեք հիշենք, թե որտեղից եղավ այդ խոսակցությունը, երբ որ մենք ուր գնում ենք, տենում ենք հին հաստոցներ, հին ավտոներ, հին շինարարական, ասում ենք, ժողովուրդ են չի ունի։ Վերջը երկրի իմիջի համար էլ այդ կարա թվա թե բան կա։ Ու հետո մտածեցինք ոնց անենք, այդ ծրագիրը առաջացավ ու հիմա երևի մեր ամենամեծ պորտֆելներից մեկը է լիզինգի ծրագիրը։ 780 էքսկավատոր։ Հարապետություն։ 1000-ի չափով։